Ծնողներին դեմքով ճանաչում։ Հələ մեկը չկա, դա ինչպես ծնողներին ասել, ախպեր, խեք հավաքվել դուք։ Ինչ պահանջում եք, այսինքն պետք է լրատվականից լսեն խոսքի օրինակ, այս ծնողները ինչ պահանջում են։ Երկրորդը, Նիկոլ Փաշինյան, ով ես դու, որ իմ երեխու տեղը, իմ երեխու ճակատագիրը դու որոշես։ Իմ երեխու ճակատագիրը սկի այն մայրը, որ 9 ամիս պահել է փորի մեջ, նա չի կարող որոշել։ Դու ով ես, որ որոշես։ Երրորդը, ասում էր, սաղիդ հարցնելու եմ ես, թող հրապարակում հավաքեր հարցնել, տենել մարդ կա, որ կողմը, որ այդ թե սահմանադրություն փոխի, թե երեխեքի այդ միեդից հետ կանչի, թե ճանապարհ տա, թե հələ մի հատ հարցեր էլ է։ Սաղին ասում է, դուք վարչապետ եք, այդ որ մեկն է վարչապետ, որ գնացել է ու ընդունել է, ասել է, ախպեր ջան, էս ինչ բան է, դու ճիշտ ես ասում կամ սխալ ես ասում։ Ես ասում եմ, ուղեղի կառուցվածքը մարդու մենք չենք տենում։ Այսինքն ֆիզիկապես չենք տենում, դա մեծ է թե փոքր։ Բայց իր բանականությունից հասկանում ենք, որ փոքր է։ Չի կարելի սես բան անել, ախպեր, այդ երեխեքի պատի ու թասիբի հետ ես խաղում։ Դու եթե չունես, նրանք ունեն, արա, մենք էլ հետը։ Մտուշկի եկեք, արա։ Ու ժողովրդին էլ կոչ կանեն, թող հելնեն գան հաստես տեղ։ Այդ երեխեքը սաղի համար են գնացել։ Պողոսյան Հովհաննեսն եմ, Պողոսյան Համազասպի հայրն եմ անայդ կորը։